երկար տարիներ օրլով կայի բնակիչներին հուզող հարթ արդեն ստանում էի լուծումը։ Վրաստան Հայաստան մայրուղից մինչև օրլով կայ գյուղի կենտրոնական փողոց ասֆալտապատվում է։ Շինարական աշխատանքները ընթացքի մեջ են, այս մասին խոսում է գյուղի մասնագետը։ Ուրեմն, ինչպես ճիշտ նշեցիք, շատ երկար ժամանակ էր, որ գյուղում կար այս խնդիրը, եւ պահանջը կար իհարկե, որ ասֆալտ լիներ, որովհետեւ կենսական նշանակության հարցերից մեկն էր, եւ ինչ որ այս տարի իրականացվեց, ճիշտ է, ոչ միայն կենտրոնական դպրոցի մոտ, կենտրոնական ճանապարհը, բայց շատ շնորհակալ ենք ինչպես շրջանի ղեկավարությանը, այնպես էլ երկրի ղեկավարությանը, որպեսզի ուշադրություն են դարձնում գյուղերին եւ կատարում են այսպիսի կարեւոր գործեր։ Շատ երկար ժամանակ կար այս խնդիրը, իհարկե դե երբեք չի եղել ասֆալտ օրլովկա գյուղում եւ շատ կարեւոր նշանակություն ունեցող հարց է, որ այսօր եղավ ասֆալտը եւ արդեն մենք մեքենաները կարող են ազատ երթևեկել առանց փչանալու եւ իհարկե շատ մեծ գործ են կատարել եւ դրա համար ես գյուղի անունից շնորհակալություն եմ հայտնում մեր շրջանի ղեկավարությանը եւ երկրի ղեկավարությանը։